Հաջորդ ուսումնական տարում Հայաստանի ամերիկյան համալսարանը առաջին անգամ կմատուցի բակալավրիական կրթություն։ 20-ամյա պատմության ընթացքում համալսարանը որպես կրթական հաստատություն շնորել է միայն մագիստրոսի կոչում։ Ուսանողները կընդունվեն բացառապես իրենց ակադեմիական գիտելիքների հիման վրա անկախ վճարունակությունից։ Այս նոր ծրագրով համալսարանը նպատակ ունի առաջիկա 5 տարվա ընթացքում ուսանողների թիվը ընդլայնել մինչև 1200-ը։ Ծրագիրը արդեն լիցենզավորել է Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը։ Գործելու է բակալավրի աստիճան շնորհող 3 ծրագիր։